Պարոն Խաչատրյան, նախ ընդդիմության բերած նախագծի վերաբերյալ իշխանությունն ասում է, որ հակապետականն է։ Ինչն է հակապետական, որովհետև երբ ներկայացվում է նախագիծը, ստեղության այն մասին է, որ այլոք հակապետական հայտարարություններ չանեն, այնպիսի հայտարարություններ չարվեն, որով թշնամու ջրաղացին կարող են ջուր լցնել, այս կամ այն, օրինակ, տարածքի հայկականությունը կասկածի տակ դնեն և այլ բնույթի հայտարարություններ կամ մեր առասակ տարածքային ամբողջականությունը կասկածի տակ դնեն, դրա ինչն է հակապետական։ Ընդհանուր առմամբ այդ ձեր հարցի պատասխանները մեր խմբակցության ղեկավարը Հայկ Կոնջոյանը տվել է, խորդ կտամ լուսաբանեք իր պատասխանը։ Կոնջոյանի պատասխան, ես համամիտեմ իր արտահայտած կարծիքներին։ Դուք ինչ կարծիք ունեք, օրինակ, երբ որ վերվում է այդպիսի նախագիծ, որի հիմքում դրված են իմ նշված հարցեր, ինչպես իրենք են ներկայացնում, այդ դեպքում այդ նախագծի հետ իշխանությունը ինչպես պիտի վարվի, այսինքն պետք է բոյկոտի միայն նրա համար, որ ընդդիմությունն է բերում։ Չէ, իհարկե չէ, ես երևի կրկնելու եմ, այն պատասխանի ժամանակը հատկացրեք լուսաբանեք Կոնջոյանի ելույթը, լրիվ պատասխանները տրված են, վերջակետները դրված են։ Եվ մի քանի օր է մենք այդպես էլ չենք կարողանում հասկանալ, իշխանությունները ունեն կամ պետությունը ունի, չնույնացնելով իշխանությանն ու պետությանը իհարկե, բայց քանի որ այս պահին պետության անունից բանակցում են իշխանությունները կամ սկսելու են բուն բանակցությունները փաստաթղթի հետ կապված, խաղաղության պայմանագրի հետ կապված, այդպես էլ հասկանալի չէ մեր պետության կարմիր գծերը որոնք են, օրինակ մենք որ պահին կասենք, որ չենք բանակցում խաղաղության պայմանագրի շուրջ, որ կետից ելնելով կասենք, որ չենք բանակցում խաղաղության պայմանագրի շուրջ։ Ես երեք արտաքին հարաբերությունների հանձնաժողովում արտաքին գործերի նախարար Արադ Միրզոյանը կարմիր գծերի մասով պատասխանա տվել, խնդրում եմ իր պատասխանը լուսաբանեք։ Պարոն Խաչատրյան, չի տվել պատասխան։ Ստեղության հստակ հարց տրվեց, նշվեց մի քանի անգամ, մի քանի պատգամավոր, հարցրեց, ասացին հնարավոր է, որ Ադրբեջանը որևէ կարգավիճակով լինի Արցախը որևէ կարգավիճակով լինի Ադրբեջանի կազմում, թե ոչ, չասվեց։ Ես կարող եմ ձայնագրությունը վերարտադրել, ձեզ հրավիրել ցույցով տվելա։ Կարմիր գծերի մասով արտաքին գործերի նախարարը հստակ պատասխանա տվել։ Ես չեմ հիշում և որևէ պատգամավոր չի հիշում։ Դուք մեջ բերեք, խնդրում, եթե ձեր մոտ տպավորվել է, օրինակ իմ մոտ չի տպավորվել։ Ես չեմ ուզում, ասես, կոնտեքստից դուրս, կարող մի բառ ավել, մի բառ պակաս հիշեմ, բայց կարմիր գծերի մասով բոլոր պատասխանները տրված են և ես կարծում եմ այդտեղ անհանգստանալի։ Իսկ ո՞րն է այդ կարմիր գիծը։ Անխաչություն, իսկապես որն է։ Բոլորը այն, ինչ որ շարադրված է մեր սահմանադրությունում, և որևէ բանակցություն, որևէ պայմանավորվածություն չի կարող հակասել մեր սահմանադրությանը և գործող օրենքներին։ Օրինակ Ադրբեջանի առաջարկությունները 5 կետերը արդեն իսկ հակասում է։ Ոչ, 5 կետերի մասով արտաքին գործերի նախարարը շարադրեց մեր պատասխանը և հավելումը, որ Հայաստանը արել է։ Կա այդ պատասխանը 5 կետերի մասով Հայաստանը։ Ասած մեծ հաշվով անընդունելի չեն, բայց օրակարգը ամբողջական չի եղել, մենք էլ ներկայացրել ենք, ես ուղղակի բառացի եմ մեջ։ Մեզ համար այդ կետերը ընդունելի են որպես քննարկման նյութ, բայց չեն արտահայտում ամբողջությամբ մեր օրակարգը, և մենք լրացուցիչ մեր հարցերով դիմել ենք Մինսկի խմբին։ Մարդը ասեց շատ բաց, էլ ինչ պիտի ասեր։ Առաջին կետը ինչպես մեզ համար կարող է ընդունելի լինել, տարածքային ամբողջականության վերաբերող կետը, կամ ինչպես կարող է ընդունելի լինել այն կետը, որտեղ որ խոսվում են մասին, որ այլևս տարածքային պահանջներ չենք կարող ունենալ։ Դուք ինձ հարցեր եք տալի, որի մասին ես չեմ խոսել, չի ասում ընդունելի են, ասում եմ մեզ համար դա քննարկման որպես օրակարգ ընդունելի է, չի ասում համաձայնենք, թե քննարկման ժամանակ մենք ինչ կասենք, ո՞նց կասենք, արտաքին գործերի նախարարը 3 հստակ ասեց, որ երբ որ կսկսեն բանակցություններ, մեր հասարակությունը մանրամասն կտեղեկացվի, ինչ ենք բանակցել, ինչ հարցեր ենք տվել, որտեղ ենք մերժել, որտեղ ենք համաձայնվել, բայց դա վերաբերում է բանակցություններին, աշխատանքային քննարկումները որպես կանոն
գրում է նախապատրաստական բնույթ եւ հրաապարակային ասել նշանակում է սահմանափակել մանևրել։ Իսկ աշխատանքային խումբ ստեղծվում է այս հարցով։ Իհարկե։ Ովքեր են լինելու աշխատանքային խմբում ներառված։ Երբ որ կստեղծվի, կհիմնանանք։ Այսինքն հիմա տարբեր հարցերով։ Հիմա սա արդեն քննարկման փուլում է աշխատանքային խումբ ստեղծելու հարցը։ Ուզում եմ հասկանալ։ Մնում է շփտամ։ Ախր իհա պարզ չի որ ինչ որ հարցեր նախապատրաստվում են, խմբեր են ստեղծվում, հարցեր են նախապատրաստվում։ Այսինքն հանրությունը չի մանա այդ խմբում ովքեր են, հանրությունը չի մանա ովքեր են քննարկելու հարցեր։ Երևի տեսակ չէ որ Արտաքին գործերի նախարարը հանդիպեց փորձագետների հետ։ Տեղյակեք նրանց։ Հիմա երբ որ խմբերը կձևավորվեն, երբ որ նրանք կսեն աշխատել, բոլոր ամեն ինչ կիմանան։ Մենք մեր ժողովրդին ինչ պետք է հացնենք, նպատակն ի՞նչ է հացնել։ Ընդհակառակը, ինչքան հրապարակային բնույթ կրի, այնքան ավելի բովանդակալից քննարկումներ կլինեն, առաջարկություններ հաշվի կբերեն, բայց չի կարելի Արտաքին քաղաքականությունը կառուցել կիկոսաբանության վրա։ Բա եթե, բա հանկարծ էս բաներ չկա։ Ամեն ինչ կարա լինի, բայց ամեն ինչը, եթե լինում է, քննարկվում է, այսինքն, տեսեք, ընդդիմությունը ձեզ հակադարձում է, ասում է, մենք տեսել ենք, երբ որ դուք արել եք ինչ ուզել եք, բանակցել եք ինչ ուզել եք եւ վերջնարդյունքը տեսել ենք։Սոցիալ ընդդիմությունը ինձ համար ռևանշիստներ են, որոնք բաց ասում են, մեր նպատակն է տապալել ձեր աշխատանքը, իրանք չեն թաքցնում, անկեղծ են։ Իրենց նպատակն է տապալել, ոչ թե օժանդակել։ Մարդիկ շատ անկեղծ են։ Իրենք ասում են, որ հակապետական օրակարգ եք ներկայացնում, այդ պատճառով իրենց նպատակն է տապալել այս իշխանությունների։ Այո, այո, իրենք այդպես են մտածում, ի՞նչ անեմ ես։ Ո՞նց են կարա երթվենք իրանց, թող մտածեն այդպես։ Բայց գործողությունները նաև փաստ կա, չէ՞, մենք հիմա ունենք այնինչ ըստեյության ունենք։ Ոչ թե այնինչ ունենք, այլ իրենց 20 տարվա ապակարության արդյունքներն ունենք, եւ իրենք որպեսի խուսափեն այդ պատասխանատվությունից, անընդհատ մատնանշում են այսօրվա իշխանությանը։ Ես իրենց քաղաքականությունը հասկանում եմ, փակնել պատասխանատվությունից, ժամանակի մեջ ենթադրել, որ մարդիկ շատ բան կմոռանան, եւ սրբի տեսքով այսօր գալ ինչ որ բաների սկսում։ Նիկոլ Փաշինյան զրոյական կետից էր սկսում։ Սա բոլորն են իշխան։ Չտապալել են, չի սկսեր։ Եթե իրենք քաղաքացիությունների մասին, օրինակ, բանակցությունների հիմա մենք չենք կարամի չի խոսենք։ Չէ, ուղղակի բացված չէ։ Չէ, ուղղակի որ խոսում եք, ուզում եմ հիշեցնել, ասում էր Այլևի հետ նաև քննարկել են բանակցությունների ընթացքը, ժամանակին այդպես էր ասում։ Ես ինչ եմ ասում։ Ես ոչ թե թեմա եմ ձեզ համար բացում, ես ասում եմ, ձեր ակնարկած ընդդիմության նպատակն է տապալել։ Եվ նրանք անկեղծ ասում են, միչև Քոչարյանին չբերենք իշխանության, չենք հանգստանալու։ Հիմա ես այդ մարդկանց վարկագիծը նստեմ ձեզ այդ լուրջ քննարկեմ։ Բանը գործ չունեմ, պարապեմ մնացել։ Մեր հասարակությունը արդեն հասկացել է, ով ինչ անում, ով ինչով է զբաղված, իշխանությունը կատարյալ չի, կարա սխալներ անի, կարա արդյունավետ չգործի, բայց իշխանության բուն նպատակն է սպասարկել Հայաստանի Հանրապետության ներկան ու ապագան։ Ձեր ասած ռևանշիստների նպատակը ինչպես սպասարկել, գաղտնի բանակցություններով սպասարկել։ Չէ, գաղտնի փաստաթղթերով նաև սպասարկել։ Օրինակ Վաղարշակ Հարությունյանը գաղտնի փաստաթղթեր ստորագրել, որի մասին իմացանք արդեն մի տարի հետո։ Եվ որի մասին չէր ասվում։ Հանրությունից գաղտնի էր, չէ՞, պահվում։ Ոչ։ Այդ ինչպես ոչ։ Եթե սկզբում ասվում էր, որ բանավոր Հարությունյանին ձեզ կպատասխանեմ։ Դուք իշխանության ներկայացուցիչ եք, ուզում եմ հասկան, գոնե դուք տեղեկացված եղել եք։ Ուզում եմ դաշտ մտնեմ։ Ես ձեզ հստակ ասում եմ, քարոզել կիկոսաբանություն ես տրամադրված չեմ։ Ոչ էլ նման քարոզին կարձականք եմ։ Իսկ հստակ կարող եք ասել, որ այս իշխանությունը որևէ կարմիր գիծ, որը մեր պետությանը դեմ կլինի, մեր պետական շահերին դեմ կլինի, ոչ միայն Հայաստանի Հանրապետության պետական շահերին, այլ նաև Արցախի Հանրապետության պետական շահերին դեմ կլինի, չի հատելու։ Այսինքն մենք չենք տեսնելու, որ երբևիցե կքննարկվի, օրինակ, Արցախը Ադրբեջանի կազմում լինելու հարցը։ Նոր ձեր հարցադրմանը պարոն Գոնջորյանը պատասխանեց։ Ձեր այդ հարցադրումը այդ ռևանշիստների սոֆիստության շարունակությունն է։ Ես ձեզ եմ հարցնում, ես պարոն Գոնջորյանին չեմ հարցնում։ Շատ իզուր, ես ձեզ պատասխանում եմ։ Եթե ես ձեզ ասեմ հիմա, շարունակելու եք ձեր մայրիկին ծեծել, ասեք այո, ուրեմն դուք կներեք բամբարոյական վարկա։ Եթե ասեք ոչ, ուրեմն ծեծել եք։ Ձեր հարցը այդ բավանդակությունից է։
դուք շարունակելու եք ձեր մայրիկին ծեծել, հարց եմ տալիս։ Ինչն է հետաքրքիր, որ օրինակ իշխանության ներկայացուցիչները երբևիցե, գիտեք, ես եմ պարոն Խաչատրյան, ես եմ հարցեր տալիս եւ կներեք, եթե ես ձեզ հարցնեմ, դուք ձեր մայրիկին շարունակելու եք ծեծել, ինչ կպատասխանեք։ Ինչ կապ ունի իմ հարցը ձեր տված, ձեր տված, դու գիտես, այսինքն ձեր հարցը այդ բնույթի հարց։ Ներողություն, տպավորությունը ստեղծվում, որ ուղղակի դուք ասում եք ցնդաբանություն, որպեսզի չպատասխանեք բուն հարցին։ Բարձ հարց է, չէ՞։ Ես էլ բարձ հարց եմ տալիս։ Օրինակ դուք պատկերացնում եք Արցախը Ադրբեջանի կազմում, թե ոչ։ Դա հնարավոր է, կարող է բանակցություններում դա քննարկման թեմա լինել։ Ո՞վ դուք փաստորեն ինձ վիրավորում եք, չէ՞ գիտակցում ինչ եք անում։ Դուք ինձ վիրավորում եք։ Ձեր իշխանության ներկայացուցիչը Էդուարդ Աղաջանյանը, երբ որ ասել էր, որ այդ հարցը կարող է քննարկվել, ինքը վիրավորել էր ձեզ։ Ինքը վիրավորել էր ժողովրդին։ Չի ասել։ Ասել է կարող է քննարկման առարկա լինել։ Ինքը բացատրել է ինչ ասել։ Դուք խեղաթյուրում եք։ Ինքը ուղիղ ասել է, այնինչ ասել է, թե հետո ինչ է բացատրել։ Չի ասել, կհամաձայնվենք, ասա կքննարկենք։ Բայց դա պիտի, դա արդյոք դա կարող է քննարկման առարկա լինել, պարոն Խաչատրյան։ Ցանկացած հարց կարելի է քննարկել, դա։ Այդ հարցն էլ կարելի է քննարկել։ Ցանկացած հարց կարելի է քննարկել, հիմնավորել, որ լուծում չունի։ Ցանկացած հարց իսկ ինչի՞ չի կարելի քննարկել։ Ինչու՞ չի կարելի սահմանել, որ դա հենց այն կարմիր գիծն է, որը որ չեք կարող հատել։ Դու պիտի քննարկես։ Դու կարաս ասես, եթե թեմայով չեմ խոսում։ Տարբերակը։ Հետո քեզ կարան ասեմ, մենք էլ քո թեմայով չենք խոսում։ Այսինքն, եթե դուք ուզում եք խոսակցություն տեղի չունենա, դա խոսակցությունը բացառելու լավագույն ձևն է։ Չլինի խոսակցություն։ Եթե մենք ուզում ենք տեղի ունենա խոսակցություն, մենք դի փորձենք միմյանց լսել եւ տեսնել լուծումներ կան թե ոչ։ Սա է ամբողջ խնդիրը, որ մեր իշխանությունը ձեր ակնարկած լուծումներ է փնտրում։ Ինչ լուծումներ, օրինակ ասում եք Արցախի ժողովրդի իրավունքներ, ինչու եք հարցը ավելի փոքրացնում, ինչու՞ չեք խոսում ուղիղ ինքնորոշման իրավունքի մասին։ Դուք ասում եք Արտակին գործ ծրագրին ծանոթ եք, կառավարության ծրագրին ծանոթ եք։ Այո, ծանոթ եմ, բայց հիմա բուն բանակցությունների բանակցություն չկա, դեռ պայմանավորվածություն է գնում։ Նախապատրաստական փուլն է այսպես, որտեղ կողմերը նաև դիրքավորվում են։ Օրինակ Ադրբեջանը վստահորեն իր օրակարգն է առաջ տանում Թուրքիայի հետ մենք ինչպես ենք դիրքավորվել։ Ամբողջական այսպես է, ուղղակի ասելով Արցախի ժողովրդի իրավունքները եւ այլ Արցախի բնակչության իրավունքները, թե կոնկրետ ինքնորոշման իրավունքը։ Ինչու չենք ասում, օրինակ, կոնկրետ ինքնորոշման իրավունքը։ Ո՞վ ասում, որ չենք ասում։ Դե բայց դուք ինչ եք ասում, անընդհատ նույն բաները կրկնում։ Տարբեր կոնտեքստներում տարբեր բառեր է ասվում։ Դուք սկզբունքներ են, կրկնություն չի, սկզբունք է։ Ես ձեր հարցերին լրիվ պատասխանել եմ։ Դուք անընդհատ ուզում եք քարոզեք, քարոզ պետք չի անել, դի հարցեր տալ։ Դուք քարոզում եք։ Ես ուզում եմ նաև որպես քաղաքացի հասկանալ, արդյոք այս իշխանությունները մի օր արդեն մի 7 տարի որպես լրագրող հիմա ապշել եմ։ Դուք տեղի եք, չեք այդ հարցերի պատասխաններից։ Նոր եք, ուզում եք ես ասեմ։ Չէ, ես ուզում եմ հասկանալ պետությունը ասում։ Պետությունը դա ասում է։ Ինչ պետություն։ Հայաստանի Հանրապետությունը, որ պիտի գնա այս կամ այն անձի դեմքով բանակցելու, ասելու է։ Այո, ասում է։ Ինչի ասում։ Է, դուք չեք լսում, ես ինչ անեմ։ Երեք Միրզոյանը այդպես էլ չասեց։ Ասեց։ Ասեց, երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, մենք չլսեցի։ Չեք լսել։ Չէ, նման արտահայտություն չարեց պարոն Միրզոյանը։ Ինչի՞ պիտի ամեն անգամ ինքը դրա մասին խոսի։ Դրա մասին վարչապետն է խոսել, դրա մասին ծրագիր կա կառավարության, դրա մասին հայտարարություններ կան, դրա մասին անհամաձայնություններ կան հնչեցված։ Դուք տեղյակ, որպես լրագրող չեք հետևում, տեղյակ չեք։ Ես Նիկոլ Փաշինյանի հայտարարությունների շատ լավ եմ հետևում, մտահոգությունները հենց այդտեղից են գալիս։ Դե եթե հանգիստ եմ մնացեք, ինչ ասեմ։ Ես գիտեմ, մեր հանրության տրամադրությունները ի տարբերություն ձեզ հանգիստ են։ Ինչպես է որոշել, որ հանրության տրամադրությունները հանգիստ։ Շփվում եմ ընտրողների հետ։ Եվ շատ հանգիստ են։ Ի տարբերություն ձեզ շատ հանգիստ են, այո։ Ընտրողները այսպես զիջելու տրամադրվածության դեն։ Չէ, դուք ուզում զիջենք, մենք չենք ուզում։ Դուք ոչինչ չեք զիջել։ Դուք առայժմ զիջելուց մենակ դուք եք խոսում, ես չեմ խոսում։